Այս հոլովակում կխոսենք Philips ապրանքանիշի մազահեռացման ֆոտոապարատի մասին։ Ողջույն, բարի գալուստ իմ մալիկ, ես Անահիտն եմ։ Ես ձեզ կներկայացնեմ իմ անձնական փորձը, թե ինչպես եմ ես օգտագործում այս սարքը և ինչ տեխնիկայով կարելի աշխատել, որպեսզի այն իսկապես արդյունք տա։ Սարքը կոչվում է Philips Lumia Series 9000։ Ուզում եմ ասել, որ սարքը աշխատում է հավելվածով, բայց քանի որ ես չեմ օգտվել հավելվածից, չեմ կարող ձեզ մանրամասնել։ Սարքը ունեմ մոտավորապես 9 ամիս։ Ինչ է գնում սարքի հետ։ 4 հատ գլխիկներ։ Սովորական գլխիկ, որով կարող եք հեռացնել ոտքեր եւ թևերի մազերը, բիկինի հատվածը, դեմքի մազը հեռացման համար եւ թևատակերի։ Հետը կան նաեւ կտոր, որի շնորհիվ կարող եք մաքրել լազերը կամ գլխիկների վրայի ապակինները։ Կա պայուսակ, որով շատ հարմարավետ է եւ կարող եք ձեր հետ տանել ինչ որ մի տեղ, բայց ասեմ, որ դա ապահով չէ, պարզապես տան դնելու համար շատ հարմար է։ Այսպես հեշտ հասարակ դուրս է գալիս եւ մտնում է հաջորդ գլխիկը։ Պետք է օգտագործելուց առաջ եւ հետո պարտադիր սրբել լազերը եւ հայելու ապակու հատվածները, այնուհետեւ նոր օգտագործել։ Օգտագործելուց հետո կտորը պահել տոպրակի մեջ։ Ես ձեզ ցույց կտամ օրինակը ինչպես է մազահեռացում անում դեմքիս վրա, բայց ընթացքում կասեմ, թե ինչպես կարանել նաև մարմնի այլ հատվածներին։ Վերցնում եմ սպիսի դեմքի ածելի, որը նախատեսված է հոնքերը սափրելու համար, բայց ես այն օգտագործում եմ դեմքի համար։ Եթե առանց սափրելու ձեր դեմքին օգտագործեք սարքը, ապա շատ ցավալույա եւ խանձած հոտ է գալու։ Այդ իսկ պատճառով պարտադիր կերպով դեմքի վրայից կամ թևերի, ոտքերի, որտեղ որ օգտագործելու եք, կարող եք եւ պետք է անեք մազահեռացում, կարող է լինել ոսկ կամ նմանատիպ ածելիներ։ Ընդհանուր առմամբ սարքի հետ աշխատելը շատ հեշտ է։ Պարզապես միացնում եք, սեղմում եք որոնելու կոճակը, դնում եք ձեր դեմքին եւ սարքը ինքը մեխանիկորեն արդեն գտնում է, թե ձեր մաշկին որ աստիճանն է պետք, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, թե հինգերորդ, բայց կարող եք ինքնուրույն կառավարել եւ դուք ընտրել, թե ձեզ որ աստիճանն է պետք։ Այսպես լույսը վառվում է, դնում եք փնտրելու վրա, պահում եք ձեր դեմքին, սարքը գտնում է, թե ձեզ որն է պետք։ Տեսեք, այստեղ 4-ի լույսը վառվում է, ուրեմն 4-ի վրա ենք սեղմում, բայց քանի որ ես ուզում եմ, որ մի քիչ ավելի ուժեղ լինի, կարգավորումը անում եմ ձեռքով, դնում եմ դեմքիս վրա, երբ որ հետևի լույսը վառվում է, այդ ժամանակ նոր կարող ենք ճտացնել։ Ամեն տեղում անում ենք մեկ անգամ, երկու անգամ չի կարելի, քանի որ ֆոտոէպիլատորը, այսինքն լույսը կարող է այրել մեր դեմքը եւ հետքերը մնան, պետք է շատ զգուշ լինել։ Հետը կարող եք օգտագործել նաև ակնոցներ։ Ես այստեղ կտեղադրեմ նկարը։ Այս պահին ես չեմ դրել, որտեղ ակնոցներով շատ դժվար էր ինձ համար տեսնել եւ նկարել, տեսնել ինչա կատարվում կադրում։ Այդ իսկ պատճառով հանեցի, բայց շատ վնասակար աչքերի համար եւ դրանից հետո աչքերը սկսում են մռմռալ եւ ցավալը։ Ինչպես եմ ես ինքս անում։ Ուրեմն, եթե մարմնից մեկ այլ հատված պետք է անեմ, պարտադիր կերպով ոսկով եմ հեռացնում մազերս, մի քանի ժամ հետո, մոտավորապես 2-3 ժամ հետո նոր անցնում եմ ֆոտոէպիլատորով։ Սարքի հետ կար նաև գրքույկ, որտեղ որ գրված էր հակացումները եւ թե ինչպես կարելի օգտագործել սարքը։ Սարքը չի թույլատրվում օգտագործել այն մարդկանց, ովքեր ունեն սիրտանոթային խնդիրներ, շաքարային դիաբետ եւ օնկոլոգիական խնդիրներ։ Քանի որ ես ունեմ վահանաձև գեղձի հետ կապված խնդիր, այսինքն հորմոնալ խնդիրներ, նույն ինքը զոբ, ին վրա այս սարքը քանը լավ ազդեցություն չի թողնում, այսինքն արդյունք ես չեմ տեսնում իրենից։ Պետք է սարքը օգտագործել յուրաքանչյուր 2 շաբաթը 1 անգամ։ Երբ որ զգում եք, որ դեմքից արդեն քիչ-քիչ անհետանում են, սարքում են 4 շաբաթը 1 անգամ, մինչև որ ամբողջովին դադարի։ Ես ամբողջ ինստրուկցիան արել եմ, ցավոք ինձ մոտ այդքան էլ լավ արդյունք չի գրանցվել, բայց դեմքս 8 ամիս անց արդեն իսկ ազատվում եմ մազերից։ Այս հատվածների վրա լավ չէի արել մազահեռացում ածելիով, շատ-շատ այրում էր, դա շատ ցավոտ է։ Իսկ պատճառով ձեզ հորդորում եմ, եթե պետք է անեք նմանատիպ մազահեռացում, անպայման լավ սափրեք։ Ինչպես եմ անում քթիս հատվածը, որը որ ճիշտ է թաճ է, բայց գտել եմ ելքը։ Մատերը մցնում ենք քթի մեջ, այո, սարքը այնպես ենք դնում, որ
ամբողջ մաշկի վրա հավասար նստի եւ մեկ անգամ ճտցնում ենք։ Վերջ։ Այսքան բան։ Հոնքերի արանքն էլ է շատ դժվար անելը, բայց դե անհնարին ոչինչ չկա։ Այստեղ էլ մանը մի վերջ։ Սարքից օգտվելը չափազանց հեշտ է, այստեղ ոչ մի դժվար բան չկա։ Պարզապես պետք է հիշել։ Երկու շաբաթը մեկ անգամ սափրած դեմքի վրա կամ առանց մազ դեմքի վրա անում ենք ֆոտոէպիլացիա։ Սարքը աշխատում է նաև առանց լարի, բայց այդպես ավելի թույլ է լինում ու 10 ժամ պետք է մանգալ դեմքը, որպեսզի հետևի լույսը վառվի։ Վերջ, այսքան էր վիդեոն, եթե ունեք էլի հարցեր, կարող եք գրել մեկնաբանությունների բաժնում։ Կարող եք նաև սեղմել լայքի կոճակը և բաժանորդագրվել իմ մալիքին։ Հաջողություն։